Բարեկամներ, բացենյակը սիրով բացում է իր դռները ու ասում՝ «Բարի լույս, բարի լույս, շնորհակալություն, եթե ընտրել եք հենց մեր հեռուստալիքը, եթերում սիրով պիտի աշխատենք ես եւ Էդգարը հատուկ ձեզ համար», ասեմ, որ հետաքրքիր ինֆորմացիան հաճելի ժամանցը հաստատ ապահոված կլինի, եթե առաջիկա 1 ժամ եւ 30 րոպեն հետևեք մեր ընթացքին։ Բարի լույս մեր շատ սիրելի հեռուստատեսի տողներ, բարի լույս եւ բարի երկու շաբթի, հատկապես նրանց, ովքեր մտածում են, որ երկու շաբթին անկայան էլ հարմար չէ տրամադրության համար աշխատելու համար, ասում ենք, որ ամեն ինչ շատ հրաշալի կլինի, ուղղակի ժպտացեք եւ նայեք ավելի դրական կերպով աշխարհին եւ աշխատանքին։ Ահա, Էդգար ջան, առհասարակ երկու շաբթիները քեզ համար ծանր աշխատանքային օրեր են, թե՞։ Չէ, էլի եմ նշել, Ռնա ջան, մեր հաղորդումի ժամանակ, որ բացարձակապես համար ռեական չէ երկու շաբթի, երեք շաբթի, որովհետև իմ առօրյան շատ հագեցած է եւ այնտեղ երկու շաբթի, երեք շաբթի այդպես չեմ գցում, անգամ կիրակին իմ ոթ հագեցած է եւ դրա համար իսկ առողջապես ծառաբեռնված չէ, հատուկ տարբերություն չեմ զգացել ես։ Լավ, ասեմ ինչու եմ հարցնում։ Google-ում փնտրված հարցումների վերլուծությունից պարզ է դարձել, որ հենց երկու շաբթի օրերին են մարդիկ ավելի շատ այնտեղ փնտրում ինֆորմացիա առողջության հետ կապված։ Այսինքն դա կապված է գնես, եւ դա կապված է ստրեսի հետ, երբ որ շատերը փաստորեն ծանր են դառնում երկու շաբթին, եւ դրա համար արդեն սկսում են առողջական ոշակի խնդիրներ առաջանալ, մտահոգություններ, շաքարի աստիճանը սկսում են տվայ դվել, եւ դրա համար սկսում են փնտրել ավելի շատ։ Իդեպ երեք շաբթի նման հարցումները բակ ասում են, սակայն երկու շաբթի եւ երեք շաբթի ընդհանուր թիվը 30%-ով ավելին է, քան մնացած օրերին փնտրտուկների թիվը։ Դա նշանակում է, որ մարդիկ ավելի շատ իրենց առողջությանը ուշադրություն են դարձնում հենց երկու շաբթի ու երեք շաբթի օրերին։ Երևի թե ինչպես դու ես ասում, կիրակի օրերը հանգստյան օրից հետո միանգամից ստրեսային իրավիճակ է ու դրա համար մարդիկ ավելի շատ են, այո։ Բայց ինչ ես կարծում, եթե մարդիկ սիրում են իրենց աշխատանքը։ Իհարկե, դե աշխատանքը իր մեջ նաև բարդություն ունի, կամ միշտ չէ, որ հաճելի է, կամ աշխատանքի վայրում ամեն ինչ հարթ են տանում, բայց եթե մարդը սիրում է իր աշխատանքը, կարող է նման ստրես տանել։ Ասեմ, կարող է։ Իսկ դրանից է, որ իմոտ խնդիր չկա իր աշխատանքը։ Լավ, այդպեսի ստրես դրանք երևի թե դեպքում դառնում են շաբաթի վիրակի օրերին, Էդգար։ Երբ աշխատանքի չեն։ Ամեն դեպքում, եթե մարդը դրան եմ տանում, որ եթե մարդը սիրում է իր աշխատանքը, պետք է ստրես չտանի, որ նա աշխատանքային շաբաթը սկսում է։ Գուցե այդպես է։ Ամեն դեպքում Սան Դիեգոյի համալսարանի հոկեբանները պնդում են, որ շաբաթվա վերջում մարդկանց հետաքրքրությունը ավելի է աճում առողջության նկատմամբ, եւ այդքան ասած Google-ի փնտրտուկները փաստորեն 4-7 օրը 3% է լինում, 5-7 օրը 15%, ուրբաթ օրը 30%, իսկ շաբաթ օրը 80%։ Բայց նաեւ նրանք պարզել են, որ փաստորեն հենց 2-7 օրն է, բազմաթիվ իհարկե հետազոտությունների արդյունքում պարզել են, որ հենց 2-7 օրն է, որ ավելի շատ բարձր լինում հիվանդանալու հավանականությունը։ Փաստորեն զուր չեն նրանց մտահոգությունները։ Այս շաբաթվա սկզբին ավելի շատ են մարդիկ հավանական է նրանց հիվանդանալը, քան շաբաթվա մնացած օրերին։ Բայց հետաքրքիր մի փաստ եւս կա, բարեկամներ, որ Google-ում կոնկրետ այդ փնտրտուկների բաժնում առողջության վերաբերող մոտ 160 միլիոն որոնում է իրականացում, դա օրվա ընթացքում միջին է։ Պատկերացնում ես 160 միլիոն, բավականին մեծ թիվ է։ Իդեպ նաեւ ասում են գիտնականները, որ այս օրերին, կոնկրետ 2 շաբթի, 3 շաբթի օրերին ավելի շատ է զարկերակային ճնշման, բարձրացում միջեցում տատանումները, նաեւ այդ ընթացքում շատ է ռիսկը հիվանդանալու սրտային հիվանդություններով։ Ամեն դեպքում երիտե վերոնշալ խնդիր է կապված ամեն դեպքում։ Իսկ երկու շաբթին, երեք շաբթին ինչ կապ ունի։ Օհ, հիվանդություն չգիտի այսօր, նայում է երկու շաբթի կամ երեք շաբթի սկսում է հիվանդանալ։ Բայց դա կապված է մտահոգությունների հետ, որ հենց երկու շաբթի օրը մարդիկ այսպես մտածում են, որ իրենք պարտադիր պիտի զբաղվեն իրենց առողջությամբ։ Ու հետա քրքիր մի փաստ էլ կա, պարտադիր, ասենք, եթե կանայք հիմնականում դիետա են պահում, նրանք այդ ամենը սկսում են անել հենց 2 շաբթի օրվանից սկսած, մտածում են, այսօր ուրբաթը չէ, ոչինչ թողածնի, շաբաթն է, ասենք, այ 2 շաբթի օրվանից սկսած։ Երեկ օրը հյուրեր, հավես բանը չես կարող հրաժարվել 2 շաբթի օրվանից սկսած։ Այսինքն նաև 2 շաբթին պատասխանատու օրեր է։ Ուզում ենք մաղթել ձեզ, որպեսզի այն ամենը, ինչը դուք այսօր ներառել եք ձեր պատասխանատվության ներքո, ուզում եք իրականացնել, թող որ դրանք անպայման իրականանան։ Դուք հաստատ հաջողակ կլինեք ու կհաջողեք ձեր բոլոր գործերը, եթե իհարկե ունենաք դրա համար նախատեսված բարձր ու լավ տրամադրությունը ու տրամադրվածությունը։ Ամեն դեպքում մեզ մոտ ասոցացվել է 2 շաբթի օրը որպես շաբաթվա առաջին օր, բայց գիրակին է հենց շաբաթվա առաջին օրը։ Հենց հայերենում հուշում է 2 շաբթի։ Այսինքն շաբաթվա երկրորդ օրը։ Այո, շաբաթը սովորաբար շաբաթվա վերջինն է, ուղղակի որոշ ամսագրերում, ավելի ճիշտ կալենդար հայերեն։
Օրացույցներում։ Այո։ Օրացույցներում մեզ մոտ կիրակին վերջի օրն է, բայց իրականում հենց շաբաթը առաջի օրն է։ Ամեն դեպքում ինչպիսին էլ լինի, ինչպիսին էլ սկսվի կիրակիով, շաբաթով, երկուշաբթիով ձեր կյանքը, թող որ այն իսկապես լինի պոզիտիվ եւ միշտ կարողանաք կյանքում գտնել այն լուսավոր կետերը, որոնցով կարող եք իսկապես ձեր կյանքը ուրախացնել։ Իսկ հիմա նաեւ գեղեցիկ երաժշտություն է պատրաստել մեզ համար մեր ռեժիսորը եւ դա նույնպես նպաստում է մեր բարձր տրամադրությանը։ Գնացինք։ Սիրելի հեռուստացույց տողներ, վայելեցին գեղեցիկ տեսահոլովակը եւ վերադառնում ենք տաղավար եւ շարունակում ենք թեման մի հետարքի նյութից 13-ի մասին, շատերի դեպքում որ 13-ը սնահավատների մոտ այն չսիրված, չընդունված տարեթիվ է, հատկապես ավելի թիվ ընդհանրապես հատկապես ամերիկացիների մոտ այն շատ նեգատիվ է ընդունվում եւ մանավանդ 13 ուրբաթը 13 ուրբաթը։ Այո։ Եվ նաև նշենք, որ Ռուզվելտը երբեք ճանապարհորդության չէր գնում 13-ի ամսի 13-ին, դրանից վախեցել են նաև Հերբերտ Հուվերը եւ Նապոլեոնը 13 թվականից։ Այո։ Նաև հիմա ներկայացնենք 13 թող 13 սնահավատությունները հենց 13 թվի հետ կապված։ Առեղծված այն 13-ը թերևս, նաև հիշեցնենք, որ այսօր հոկտեմբերի 13-ն է, օրը երկուշաբթի։ 13-ի օր ամսից մի քանի ամիս հանած։ Հա։ Եվ այսպես Մեծ Բրիտանիայի ռազմածովային ուժերը կառուցել էին մի նավ, որի անունն էր Friday the 13th, այսինքն 13-ը ուրբաթ, եւ որը իր առաջին ճանապարհորդությանն է գնացել ուրբաթ 13-ին։ Այդ նավը այլևս չեն տեսել, այն անհայտացել է։ Նաեւ դիեզերական նավ Apollo 13-ը բաց է թողել 1970 թվականի ապրիլի 11-ին ժամը 13:13-ին։ Իդեպ այդ ամսաթվի թվերի համագումարը եւս տալիս է 13 թիվը։ 1+1=4, 7+0 13 Հետաքրքիր է, չէ՞։ 1913 թվականին ամսի 13-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների Մինեսոտա նահանգում տեղի ունենում գոլֆի առաջնություն, որի ժամանակ ուժեղ անձրև սկսվեց եւ կայծակը հարվածեց այն ծառին, որի տակ կանգնած էին երկրպագունները։ Նրանցից մեկը մահացավ, իսկ 5-ը ստացան այրվածքներ։ Այս դեպքը տեղի ունեցել ամսի 13-ին ժամը 13:13 րոպեին։ Ամերիկացի Բոբ Ռենֆրի հետ ուրբաթ 13-ին տեղի են ունեցել 4 անհաջողություններ։ Նախ նա կոտրել է իր կողոսկրը, հետո ընկել է գետի մեջ, այնուհետև նրան հարվածել է մոտոցիկլը, այս ամենից հետո նա անցել է փակ ապակյա դռների միջով։ 1972 թվականի հոկտեմբերի 13-ին ուրբաթ օրը անդերում վթար է տեղի ունեցել ուղևոր ատար Իգնատիրի հետ բոլոր ուղևորները զոհվել են։ Այսպիսի վատ բաներ հենց ամսի 13-ի հետ կապված։ Մայաները եւ ասցեկները 13 թիվը կապում էին Սուրբ Թվի հետ եւ այն սեփաստում էին, որ չէին կապում Մահի հետ։ Ըստ նրան երկինքը բաժանում էր 13 մակարդակների, որոնցից յուրաքանչյուրը ուներ իր աստվածը։ Եվս մեկ հետաքրքիր փաստ աստված ասացիր հենց այդ մասին. Հիսուս Քրիստոսը եղել է խորհրդավոր ընտրիքի 13-րդ մասնակիցը եւ հունարեն Քրիստոսի անունը գրվում էր 13 տարերի միջոցով։ Չինաստանում 13 թիվը խորհրդանշում է դժվարությունները։ Ասում են նա, ով առաջին կլիկի այն սեղանը, որի շուրջն ստաց է 13 հոգի, կմահանա 1 տարվա ընթացքում։ Թերևս նմանատիպ սնահավատություն ես դեռ չէի լսել։ Անգլենում սատանայի դյուժինը իսկ զբանը կոչվում էր հացթուխի դյուժին։ Բանն այն է, որ հացթուխն է նրանց, ովքեր գնում էին 12 հատ հաց, 13-րդ տալիս էին անվճար։ Բայց ասենք, որ հրաշալի է, չէ՞։ 13-րդ հացը ստանալ անվճար։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում չկան 13 համարի ավտոբուսներ, 13-րդ շենք, 13-րդ հարկ, 13-րդ բնակարան, ամերիկյան ինքնաթիռներում չկա 13 համարի նստատեղ, այսինքն գնում եմ ես 11, 12, 14։ Չէ, օրինակ հյուրանոցներում գիտեմ կոնկրետ մնաց տեղում չգիտեմ, կա 12-ի A, կամ 12-ի B, նո, ասում եմ, միանգամից 14-ին։ Նաև այո, 13-րդ դուռը չկա, եթե անգամ կա, այնտեղ ասում են, որ ընդհանրապես ոչ ոք չի մնում։ Այո։ Հավատում ես 13-ի առեղծվածային ուժերին։ Բացարձակապես ինձ համար էական չէ։ Նույնիսկ վաղ կա 666 թվի նկատմամբ, բայց դա սովորական մի թիվ է, ուղղակի, այո, հայտնության գրքում գրված է, որ նա սատանայի թիվն է, բայց դա մի ուրիշ ավելի լուրջ թեմա է, բայց մարդիկ 666 կամ ասում են, եթե ավտոյի պետ համարունիշը 666 վախենում են, ասեն, ինչու է այդ թիվը դա էական չէ, կամ ես եմ համաձայն դրա հետ, մանավանդ որ այսօր հենց ամսի 13-ն է ու մենք սիրով ենք եկել այստեղ, սիրով զրուցում ենք հատուկ ձեզ համար, պատմում ենք այն ամենը, ինչը կապված է 13 թվի հետ, եւ համոզված եմ, որ հրաշալի օր է մեզ բոլորի սպասում, ինչ կապ ունի, որ այսօր ամսի 13-ն է։ Եթե վախել կարելի է վախել կամ զգուշանալ, վախը լավ բան չէ, ընդհանրապես կարելի է զգուշանալ վատ որոշումներ, սխալ որոշումներ կայացնելուց։
Եթե սխալ որոշում ես կայացնում, սխալ բան կարող է, վատ բան կարող լինել, բայց եթե թիվը ընդամենը 13-ն է, իմացեք որ շատ հրաշալի է այսօր օր կլինի, եւ դուք ինքն էդ ավայման կհամոզվեք, որ իսկապես այսօր շատ հրաշալի օր է ձեզ սպասվում։ Համաձայն եմ, այս պահին ես եւ Էդգարը առաջարկում ենք բարեկամներ, որպեսզի դուք մի քանի ստրիխներ վարսահարդարման հետ կապված սովորեք, ինչու՞ չէ, կարող եք փորձել այն ձեր հարազատների, ձեր դիստրիկտի թե կուս մազերի վրա, ասեմ որ հրաշալի միջոց է, շատ արագ ու գեղեցիկ կերպով ունենալ հրաշալի մազապունջ։ Կապած շատ սիրում։ Դիտենք։ Սիրելի հեռուստատեսողներ, վերադարձանք տղավար եւ ցանկանում ենք շարունակել 13-ի հետ կապված, 13-ի հետ կապված նահավատության թեման եւ փաստորեն ԱՄՆ-ի զինանշանի արծվի մի թաթում կա։ Ավելի շատ այդ դեպքում սնահավատությունը կապ չունի, բայց 13 թիվը կապ ունի, որ հետաքրքիր հենց ԱՄՆ-ի զինանշանի վրա, որ այդքան սնահավատ է այս հարցում։ ԱՄՆ-ի զինանշանի արծվի մի թաթում կա ձիթապտղի ճյուղ, որ ունի 13 տերը եւ 13 ձիթապտուղ։ Մի թաթում 13 net։ Զինանշանի կենտրոնում կա մի վահան, որ ունի 13 կարմիր եւ սպիտակ զոլեր։ Արծվի գլխավերևում կա 13 աստղ։ Ահա 13-ի հետ կապված փաստորեն բազում հետաքրքիր դեպքեր իրողություններ կարող ենք հայտնաբերել հաջորդ սիրով նկարտում։ 13, եթե չեմ սխալվում, 13 այդ կարմիր եւ սպիտակը դա ԱՄՆ-ի առաջին 13 նահանգներն են։ Այսինքն առաջում առաջկայում սկզբում եղել են 13 նահանգներ։ Ամերիկա միացյալները մինչեւ 59-ին հասել 13-ը եղել։ Լավ։ Եվ այսպես 13-րդ տարօք հարորդը խորհրդանշում է մահը։ Ինչպես ասացի, պետք չէ գնալ առացվածների հետևից, բայց դա ամեն դեպքում Ֆրանսացիները նույնպես հնարավորության պակաս չունեն, նրանք եթե ունեն 1300, կանչում են, անգամ վարձում են 14-րդին, որպեսզի 1300-ով նստած չլինեն։ Եվս մեկ իրողություն կամ հիվանդություն տրիսկայի դեկաֆոբիա։ Այս հիվանդությամբ տարապող մարդիկ շատ են վախենում 13 թվից եւ դրա հետ կապված ամեն ինչից։ Ես օրինակ 13-ը սիրում եմ։ ԱՄՆ-ում եւ Ֆրանսիայում կան այսպես կոչված 13-ի ակումբներ։ Ակումբի 13 մասնակիցները ամեն ամսա 13-ին 13-րդ սենյակում են, կազմակերպում են ճաշ 13 անձի համարամիջ կապված 13-ի հետ։ Մինչեւ այժմ այդ ակումբի անդամները ոչ մի բարով չի դուժել եւ բացարձակապես ոչ մի վնաս չի կրել։ Այո, ուրբաթ 13-ը համարվում է Հիսուսի տանջանքների օրը, այդ իսկ պատճառով քրիստոնեության մեջ 13-ը խորհրդանշում է դավաճանությունը։ Փաստորեն մեր ազգին բնորոշ է դավաճանությունը եւ ոչ թե առեղծվածային 13-ը կամ էլ ֆատվատ բաներ լինելը։ Չէ՞։ Արդյոք միշտ մի քիչ հորդեսորեն մտածար մեր ազգին։ Դե դավաճանության հետ կապված։ Այո, դե ունեցել ենք, բայց ամեն դեպքում հուսանք, որ դա քոկը կտրվել է, այսպես ասած։ Լավ, հուսանք։ 13-ը հաջորդում է 12-ին եւ ինչպես գիտենք, 12-ը կատարելության թիվ է, որը համարվում է կատարյալ թիվ աստվածային հավասարակշռության խորհրդանիշը։ Այդ իսկ պատճառով 13-ը նոր տարբերան շրջանի սկիզբն է համարվում, որը խախտում է այն հավասարակշռությունը, որը ստացվել է 12-ի միջոցով։ Այսինքն, քանի որ 12 աշակերտներ չէ։ Այո, քանի որ 12-ը կատարելության թիվ է համարվում, 13-ը կարծես խախտում է այդ 12-ը եւ ֆորբան հունից գցում է։ Ահա, այսքան 13-ի հետ կապված նավատության հետ կապված, իսկ հիմա պետք է դենք տեսանյութը։ Բարեկամներ, շարժվում ենք առաջ, քիչ առաջ խոսում ենք 13 թվի հետ կապված առեղծվածային իրողությունների մասին։ Իդեպ գուցե տարիներ առաջ, հենց այսօր երկու շաբթի ամսի 13-ին դուք նստած դիտում էիք այն սերիալները, որոնք ես կապեցի, հա, թե մարդ այսպես ասած։ Այո, հաջորդաբար անցնում էին ձեր հեռուստաէկրանների առջևով ու դուք ամբողջ ընտանիքով անպայման հավաքվում էիք այն ցուրտ, այն մութ տարիներին, վառարան այսպես դրված էր, վրան գուցե պլեջ էիք անում, որովհետև մութ էր այդ տարիներին ու չգիտես ինչպես հանկարծ կարողանում էինք լույս քաշել ինչ որտեղից։ Ես դա չեմ տեսել, բայց արդեն պատկերացնում եմ։ Այն եզակի բաներից էր սիրիալը, որ համախամբում էր բոլորին։ Ես մի օր հաշվել եմ, մեր տանը 50 հոգի մարդ է եղել, մեր ոչ այնքան մեծ հյուրասրահում, անգամ կողքի թաղերից շատ հեռու, որ ես ամուսնան չէի տեսել, որովհետև հայրս այդ ժամանակ մարդկոցից այնպիսի մի սարքով, որ կարողանում էր 12 վոլտ սարքեր, հեռուստացույցը կարողանում էր միացնել, եւ այդ ժամանակ երբ որ լույս չկա 50-ականների սկզբներին, եւ անգամ մեր դիվանի վրա կանգնած այսպես մի ամբողջ կինոթատրոն էր դառնում, բայց դարքի մի բան կար դրա մեջ, դարքի հիշողություններ կար, երբ որ կարծես բոլորը համախմբում էին, մտերմանում էին սիրիալը, անգամ այդպիսի հատկություններ։ Հիմա ամեն մեկը իր տանը նստած, բոլորը լույս ունեն, բոլորը կարող են դեր, բայց այդ ժամանակ մի ուրիշ կարծես ցիսակատարություն էր սիրիալի հավաքվել նայելը։
Համաձայն եմ։ Եվ եւ այնքան բողոքներ չկար սերիալի նկատմամբ, ինչքան որ հիմա հետարքիր է, հագին այն ժամանակ միշտ վերաբերվում կար սերիալի նկատմամբ։ Հետո արտահայտություններ կան, որ հետո մնացին, ասենք Կասանդրա հետ կապված մեր շուկայում անգամ բդեր վաճառող մեկին կամ արևածաղիկ կասում է Կասանդրայի բդերը կամ Կասանդրայի արևածաղիկ, այսպեսի բան արտահայտություններ նա անգամ գովազդ էին որպես օգտագործում։ Հետաքրքիր է։ Համենայն դեպս տարիներ առաջ, այո, իսկապես սերիալը դա համարվում էր շատ մեծ, շատ կարևոր արված գործ, որը իսկապես կարողանում էր համախմբել, նաև ինձ թվում է, որ շատ-շատ մարդիկ անգամ եթե մի սերիա բաց էին թողնում, անպայման գնում էին հարևանի տուն հարցնելու, թե բայց ինչ եղավ նախորդ սերիայում։ Եթե հավասարածոր է հիմիկվա ֆուտբոլ նայելուն աշխարհի ֆինալային խաղերը, որ դիտում են այդ ժամանակ, ինչպես բոլորը փողոցը մարշի տեսան, այն ժամանակ նույն սերիալների ժամանակ էին հավաքում մարդիկ։ Գիտե, առաջին սերիալը դա Ստրկուհի Իզաուրան հենցալցիաններ, այո, դա բացեց հիմքը, եւ այդ ժամանակ համոզված եմ, որ շատ շատերին համախմբելով նա դարձավ առաջին այն սերիալներից, որը ինստումը նմանությունի չի կրկնում, սակայն նաեւ բարձրացնում էր խնդիր։ Այդ ժամանակ ստերկության հետ կապված խնդիրներ բարձրացվում, հենց այդ հիմքի վրա էլ կառուցվեց այս առաջին սերիալը, որը շատ կարևոր նշանակություն ունեցավ, նաեւ կարող եմ ասել։ Հետագայում արդեն եկան 1989 թվականին ուղակի Մարիա պրոստը Մարիա, Բագատի Էտոժը Սանտա Բարբարա, որ այդպես ձգվեց, Սանտա Բարբարա բոլոր ժամանակների Նոյը, երևի առաջ սերիալ Նոյը տեսավ եւ հետո կտեսնեն մեր թորները։ Իդե խոսեցինք սերիալներից։ 91 թվականից մինչեւ 2000 բողոքանի երկար է։ 20 տարի մոտավորնա գնաց։ Բայց չեմ կարծում, գիտես, որ համով է ստացվում սերիալը, երբ այն երկարում է։ 7 տարի, մեր ռեժիսորը ուշում է 7 տարի, բայց կարծում եմ ավելին քան 7 տարի սերիալը ռեժիսոր։ 2000-ականներից սկսում են կարծեմ նույնպես գնացել է։ Հա՞։ Ես ճիշտ ասած չեմ հետևել այդ սերիալին, սակայն հետևել եմ մյուս սերիալներին, օրինակ ինչպիսիք են Բանակումը, Քաղաքումը, ասեմ ինչու եմ ասում հենց այդ երկու սերիալը, որովհետև մենք պատրաստվում ենք ընդամենը մի քանի րոպեներից, այդ կարդյոլես չէ նկարահանվել սերիալներում։ Բանակում սերիալում հենց։ Բանակում այդտեղ զինվոր է իր Էդգար ջան։ Այո, Բանակում գրեթե բոլորը զինվոր են։ Ահա ճիշտ է։ Բայց քեզ ինչու՞ չեմ հիշում այնտեղից։ Հիշողության խնդիր ունես դու որտեղ, Արնայ ջան։ Ինձ հենց նոր ուղակի հուշեցին։ Այո։ Ես այնտեղից միայն գլխավոր դերակատարին եմ հիշում։ Բոլորս։ Այնտեղ գլխավոր դերակատար չկա, այնտեղ կան գլխավոր դերակատարներ։ Իվակյան, խոսքս ոչ թե այդ դեպքում Բանակում, այլ Քաղաքումի մասին է։ Դե ես ասում եի, չէ՞, այդ երկու սերիալն եմ հիշում, ընդհանուր Բանակում ու Քաղաքում։ Իդեպ ընդհանուր մի քանի րոպեներից նաև մեր աղավարում կլինի մեր հրաշալի հյուրը, ում դուք ճանաչում եք հենց Քաղաքում սերիալից, մենք նրան գիտենք Եսանով Մխո, սակայն իրականանունն է Հովանես։ Հովանես Դավթյան, այո, դիմավոր։ Շատ աջակցություն չենք ծացում, բայց արդեն ինտրիգը պահելու համար ասենք, որ մեր հյուրն է լինելու Հովանես Դավթյանը, նա այդ կարծում հետաքրքիր զրույց կունենանք։ Համոզված եմ, ոչ թե կարծում եմ։ Իդեպ նա իրականից ինձ թվում է շատ-շատ ավելի տարբեր է քան սերիալում, դե այդպես եմ գոնե կարծում։ Այո։ Հետաքրքիր է։ Լավ, դեպի Սախպերնյակով չի խոսում։ Այո, ես դա եմ ուզում հարցնել, ուզում եմ հարցնել, նա կյանքում օգտագործում է բարախպերնյակ, քվորնյակ եւ այլն։ Կճշտեն գերեւի թե հենց նրանից, իսկ այժմ երաշտություն մեր եթերում, այնուհետ գովաստ, իսկ այնուհետ մեր տաղավարում կլինի հենց ինքը Հովանես Դավթյանը, մնացեք մեզ հետ։ Բարեկամներ, Բացենյակը սիրով շարունակում է իր ընթացքը, այժմ արդեն բաց են մեր հյուրասրահի դռները, ու մենք սիրով հյուրընկալել ենք մեր հյուրին, ներկայացնենք նրան, դերասան Հովանես Դավթյանն է մեր տաղավարում։ Բարի լույս։ Բարի լույս։ Տրամադրությունը։ Հոյակապ։ Չեք հոգնել ճանապարից։ Չէ, շատ հեշտ եկանք, շատ լավ եղանակը, լավ տրամադրությունը, նորմալ ամեն ինչ։ Շնորհակալություն։ Իդեպ սիրում եք Վանաձորը։ Շատ։ Մանավանդ որ մորական կողմս Վանաձորից են, Վանաձորից եւ Ստեփանավանից, այսինքն ես մորական Կիսաչապ լորեցի եք։ Կիսաչապ լորեցի եմ։ Հողի ջուրն էլա քաշում, արյունն էլա կապում, մի խոսքով։ Այհի Վանաձորցիները երևի թե ուրախացան, շատ-շատ, որովհետեւ համոզված եմ շատերն են ձեզ սիրում որպես հերոս, որպես կերպար։ Դե բնական է։ Հա։ Որպես հերոս ասացիք, ինձ թվաց ազգային հերոս։ Չէ։ Հա, ոչ դերասան, միգուցե։ Շնորհակալ եմ ամենայն դեպս բոլոր նրանց, ովքեր սիրում են կամ գնահատում են առաջ գործը։ Շնորհակալություն, որ չեք մերժել մեր հրավերը ու գտնվում եք մեր տաղավարում, ինչպես եք սկսում ձեր առավոտները առհասարակ։ Հատուկ կանոնակարգ կա։ Կանոնակարգ չկա, ես կարծում եմ մեր մասնագիտության մարդկանց մոտ ընդհանրապես անկանոնա գրաֆիկը, որովհետև հնարավոր է մի օր լրիվ ազատ լինես, չնայած
շատ քիչ եմ պատահում նման օրեր, իսկ հիմնականում գրաֆիկը խեղդված է, շատ հագեցած, առավոտ շատ շուտ արթնանալ, չգիտեմ, եթե նկարահանում կա նկարահանում, եթե չէ, չգիտեմ, միգուցե դուբլյաժ, ձայնագրություն, չգիտեմ, սցենար գրելու աշխատանք, ներկայացման փորձ, ոմնակի այլ տարբեր գործեր, այսինքն լարված գրաֆիկ, հիմնականում շուտ ենք արթնանում։ Լավ, այ հետաքրքիր է, ճանաչված լինելը ձեզ ինչ է տալիս ու ինչ վերցնում ձեզանից։ Տալիս չի ասի, որ շատ բան է տալիս, ուղղակի հաճելի է այդ սերը, այդ մոտեցումը, այդ գնահատականը ժողովրդի կողմից տեսնել, լսել, իմանալ, բնական է բոլորի համար հաճելի է։ Չեն փաթաթում ձեզ ճանապարհին, երբ տեսնում են։ Լինում են դեպքեր, տարբեր դեպքեր լինում են, իսկ ինչ է վերցնում, վերցնում է ժամանակը, բնականաբար այդ աշխատանքը ազատ ժամանակ չի թողնում, որ դու ապրես, անցկացնես, վայելես քո կյանքը, ոնց կուզեիր վայելել ազատ ժամանակ, եւ վերցնում է, չգիտեմ, երևի մի քիչ կաշկանդվածություն է տալիս հասարակության մեջ ամեն դեպքում, երբ որ լինում ես, չես կարող այնքան ազատ զգալ քեզ, ինչքան այն մարդը, ում վրա ուշադրությունը սևեռված չի։ Բայց միշտ ճանաչած Հովհանես դառնալը, գնանք մի քիչ անցյալը, երբ սկսվեց գաղափարը դերասան դառնալու, մանկուց էր թե հետագայում եղավ, ինչպես առաջացավ։ Դերասան դառնալու գաղափարը շատ շուտ սկսվեց, շատ, այսինքն դեռ մանուկ հասակից, տակավին մանուկ, ես կասեի։ Այսինքն 4-5 տարեկանից երևի ձգել այդ մասնագիտությունը, դեռ տանը տիկնիկներով տեխնիկային ներկայացումներ էի պատրաստում, տնեցիներն էին նայում, հետո դպրոցական տարիքում ինչ-որ էստրադնի ոճի, էստրադային ոճի ներկայացումներ էի անում, արդեն հարևաններն էին ավելանում տնեցիներին որպես հանդիսատես, հետո 6-7-րդ դասարանից հաճախեցի ստուդիա թատերական Երևանում, մետրո թատրոնին կից ստուդիա, դե ավարտեցի դպրոցը, ընդունվեցի թատերական ինստիտուտ, ավարտեցի ինստիտուտը ու աշխատում էի մինչև վերջերս, մինչև 1 տարի առաջ Սունդուկյանի անվան թատրոնում, ակադեմիական 13 տարի աշխատելուց հետո վերջապես լարված գրաֆիկի պատճառով դուրս եկա, ինչի կապակցությամբ ես ինձ շնորհավորում եմ։ Մենք էլ։ Բայց ինչպես միշտ երևի գրեթե բոլոր դերասանների համար ճակատագիր դարձած, ճանաչում բերում հենց սերիալը ավելի շատ։ Այո, եւ դա բնական է, որովհետեւ թատրոնը մաքսիմում 1000 տեղ ունի, այսինքն պետքա երևի խաղաս 100 ներկայացում նոր, որ 100,000 մարդ քեզ տեսնի, ճանաչի, իսկ մեկ անգամ եթեր մտնելով միլիոնավոր մարդիկ են տեսնում, ֆիքսում դեմքդ, հավանում կամ չհավանում, դա ուրիշ խնդիր է եւ ճանաչում ամեն դեպքում։ Բանակում սերիալում դուք խոսքեր ունեիք, որ կարծես դրանք դարձան բրենդ եւ արդեն բոլորի կողմից սիրվեցին, դրանք ծնվեցին հենց սերիալի կերպարի համար, թե կյանքով կար եւ եկավ մտավ սերիալ։ Չէ, բնականաբար սցենարիստը գրեց ու սցենարի համար, ես սերիալի շրջանակներում բացի սցենարից ոչ մի ավելորդ բար կամ առավել եւս միտք կամ նախադասություն չեմ գործածում, դա սցենարիստի աշխատանքն է, սցենարը ոնց գրվում է, նենց մատուցվում է։ Այսինքն իմպրովիզներ առհասարակ չեն լինում։ Իմպրովիզներ լինում են, բայց շատ փոքր, երբ որ դրանք արդեն իրենց սահմաններից մի քիչ ուզում են դուրս գալ, տարածվել, ստոպատրվում ռեժիսորի կողմից։ Ահա։ Եվ սցենարիստի կողմից էլ չի խրախուսում։ Հետո ստեղծագործական կյանք ավելի բուրն վերկապրեց եւ ծնվեցին արդեն ներկայացումներ, մոնո ներկայացում, մի քիչ խոսենք դրանից ինչպես առաջացավ։ Այո, հիմա ես ուզում եմ հիմնականում խոսել այդ ներկայացման մասին, որը կոչվում է անքնություն։ Ներկայացումը ստեղծվեց իմ անքնության, ես իրականում տարապում եմ անքնությամբ, այդ հենց այդ լարված գրաֆիկի պատճառով, հա, կյանքից եկավ սցենարը ու գրվեց, դարձավ մի մեծ ներկայացում, ստենդափ ժանրի, այսինքն մոնո ներկայացում, որտեղ ես խաղում եմ մենակ, երկու գործողությունով է ներկայացումը, տևում է մոտավորապես ժամ 45 րոպե։ Ուղեկցվածը ինքը պարային խմբի բարերով, անցումներով, հետաքրքիր լուծումներով պատրաստվեց ներկայացումը, խաղացինք հոկտեմբերին Երևանում, պրեմիերան եղավ, շատ լավ անցավ, շատ լավ արձագանքներ կան, նորից դրվել են նաև նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներին, եւ քանի շատ սրտերը չեն ընկել ու քանի տարին չի մոտեցել իրավ իր ավարտին, մենք որոշեցինք անպայման մեր շատ սիրելի Վանաձոր քաղաքում, նաև Գյումրի քաղաքում, այդ երկու մեծ քաղաքներում բերել այդ ներկայացումը հյուրախաղերի տեսքով եւ ներկայացնել հանրությանը։ Ինքը շատ ծիծաղելի, շատ հետաքրքիր ներկայացում է ստացվել, կատակերգությունը, բայց
կարևորը ասելիքով կատակերգություն, որովհետև վերջին ժամանակներում կոմեդիաները դարձել են ուղղակի ծիծաղի վրա թեթև մակարդակի, այստեղ կա ասելիք, կա հիմք եւ կա կոնկրետ գաղափարախոսություններ, այսինքն առօրյանը ներկայացվում մեր հայերի իրականությունը, ներկայացվում է բոլոր պրոբլեմները իհարկե ծիծաղի միջոցով, բայց վերջում ֆինալի տեսանում, չեմ ուզում շատ բացել իհարկե փակագծերը, բայց ֆինալի տեսանում կա շատ լուրջ հարց, որը դրված է մեր ազգի առջև եւ քննարկվում է այդ հարցը եւ կարևորը հանդիսատեսը այդ ասելիքը հասկացած եւ շատ բաներ մտածելով է դուրս գալիս դահլիճից ու գնում տուն։ Երբ է լինելու, որտեղ, ժամը քանիսին ու որտեղից կարող են տոմսերը ձեռք բերել։ Նոյեմբերի 8-ին շաբաթ օրը ժամը 19-ին երեկոյան 7-ին Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնում տեղի կունենա ներկայացումը։ Տոմսերը վաճառվում են նույն թատրոնի տոմսարկղում։ Շատ լավ։ Բոլորին հրավիրում ենք, արդեն սպասում ենք, ակնկալում ենք, որ հրաշալի երեկո է սպասում։ Իսկ մինչ այդ առիթ ունեցել եք ճաշակելու Վանաձորի հանդիսատեսի վերաբերմունքը։ Թե առաջինն է։ Ճիշտ ասած, որպես ներկայացում, մոնո ներկայացում, որ ես պիտի լինեմ բեմում, առաջին անգամ եմ Վանաձորում, բայց Սունդուկյանի անվան թատրոնով շատ հաճախ Վահե Շահավերդյանի գլխավորությամբ մենք մերել ենք ներկայացումներ, այստեղ խաղացել ենք եւ իհարկե տեսել ենք, զգացել ենք Վանաձորցի հանդիսատեսի, Վանաձորի հանդիսատեսի բուրըն վերաբերմունքը, ճաշակը, թատերական կուլտուրային նվիրված բոլոր բաները արդեն նստած է, տեսած է, պարզ է։ Բարեկամներ, թեպետ ես գիտեմ, որ շատ բարդ եմ ես գոհացնելը, բայց համոզված եմ նաև, որ այս ներկայացումը իսկապես մեծ բավականություն կպատճառի մեզ բոլորիս։ Ես անձամբ սիրով ներկայ եմ գտնվելու, իդեպ հետաքրքիր է, փորձերի ժամանակ արտարոց ինչ-որ դեպք չի գրանցվել, հետաքրքիր զվարճալի թեկուզ։ Գրանցվել են, բայց հիմա չեմ մտաբերի երևի, որ ճիշտ ասեմ։ Ինչպիսի դեպքեր մոտավորապես։ Հիշարժան, որ կարող եք առանձնացնել ամեն անգամ հիշելիս դա ժպիտ էր պարգևում։ Օրինակ ամենահիշարժան բանը հենց ներկայացումից չի, բայց կապված կապված այս ռոլիկի հետ, մի գաղտնիք բացեմ, այս գովազդային հոլովակը, որը պատտվելու է ձեր հեռուստաընկերությամբ, հա, ներկայացման վերաբերյալ, ուրեմն ես մենք ձայնագրել էինք Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան թատրոնի եւ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան թատրոնների ձայնագրությունները, որ երկուսն էլ պատրաստվել Վանաձոր բերեինք Վանաձորինը, Գյումրի տանենք Գյումրինը, մոնտաժնիկի, հա, մոնտաժով զբաղվող, հա, այդ երիտասարդի ան ուշադրության պատճառով ռեկլամը հավաքվել էր սենց։ Սկիզբը ասվում էր նոյեմբերի 8-ին Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան թատրոնում տեղի կունենա անքնություն ներկայացումը, մի խոսքով վերջում, վերջին հատվածը տոմսերը կարող եք ձեռք բերել Գյումրի Վարդան Աճեմյանի անվան թատրոնի տոմսարկղից։ Ես լավա լսեցի վերջին պահին, զանգեցա Սիգեորգ ջան, ես ինչ ես արել, էլի օն մարդիկ ինչ կմտածեն, այն դա շտկվեց, ուղղվեց, իհարկե այդ դեպքը հիշեցի։ Առանց հումորի աշխարհ ինչ տեսք ունենալ եւ ընդհանրապես ինչքանով է արժեքավորում ձեր մեջ։ Ես առանց հումոր մարդ կանց հետ չեմ կարողանում շփվել։ Մարդ պատահում են։ Մեծ կանց։ Հա, կան։ Իհարկե հազվադեպ են պատահում, որ լրի բացարձակապես չունեն հումորի զգացում։ Ինձ թվում է նման մարդիկ ուղղակի չարիքի նման բան են, չի ստացվի իրանց հետ շփվել, էլի։ Կյանքդ միանգամից կարծրանում, քարանում, դառնանում ու չի գնում առաջ, որովհետև շատ ու շատ պրոբլեմներ, մանավանդ մեր երկրում, մեր առօրյայում հաղթարվում է հենց հումորի ծիծաղի միջոցով, եթե լրիվ լուրջ լինես, կարող ես մի երկու շաբաթ ապրես ու վերջ։ Այ հետաքրքիր է, դուք խաղում եք սերիալներում, բանակում, հետո քաղաքում, կա այնպիսի մի կերպար, որին դուք ցանկանայիք ձգտեիք, որ ասենք նմանություններ հայտնաբերեք ձեր մեջ, թե կուսենց այդ կերպարից, բայց կյանքում, ոչ սերիալի մեջ։ Սերիալի կերպարներից այդպիսի մի կերպար, թե ընդհանրապես։ Չգիտեմ, տենց ուշադրություն չեմ դարձրել։ Իհարկե բոլորս էլ մեր չափով, մեր կյանքը ուզում ենք ապրել նենց, որ լինենք հնարավորինս առաքինի, պարզ, մաքուր, անկեղծ, հա, իհարկե դա լրիվ չի ստացվում, անթերի մարդ չկա, ամեն մեկի մոտ էլ մի բան, բայց պետք է բալանսը պահել եւ բավականաչափ լինել առաքինի, մաքուր մարդ, որովհետեւ մի կյանք ես ապրում ու հեռանալուց հետո գոնե որ չհայհոյեն, գոնե չհայհոյեն, դա արդեն լավ, իսկ եթե լավ խոսքեր ասեն, ուրեմն գերազանց
իրազանց կյանք ես ապրել։ Սերիալը այնպեսին է, որ նույն կերպարը խաղում ես տարիներ շարունակ, հոգնածություն չի գալիս նույն կերպարից և ցանկություն առաջանում մի ուրիշ կերպար խաղալու։ Չեմ թաքցնի, այդպիսի մի շրջան եկավ, նույնիսկ ես սցենարիստին ասի, խնդրում եմ էլ մի գրի փակի իմ գիծը, այդպես պրոբլեմ դարավ, որ փակենք, ամբողջ սերիալի վրա կազդի, որովհետև մի քանի ուղղություններ գծեր կազմված հենց այդ կերպարի շուրջ իմ կերտած, հետո ինչ որ չգիտեմ, ինչ հոգեբանական տրեյնինգներ ինքնա անքնաարդարացման ինչ-որ փուլեր անցան իմ մեջ ու հասկացա, որ իրոք պետք չի հիմա այդ քայլին գնալ, որովհետև ինչի չէ, համ ինձա պետք, առաջնային չեմ ասի, որ չէ, թեկուս գործի աշխատանքի ամեն առումով, և համ էլ չէր կարելի այդ քայլը անել, որովհետև դրանից կարող էր քանդվել շատ մարդկանց կերպարը։ Հետո արդեն շատերը սիրում են և անդադ կարիք ունեն, չէ՞ այդ կերպարը տեսնելու։ Դրա համար այդ հոգնածությունը անտեսում ես, դնում ես մի կողմ, լարում ես ուղեղդ այն ուղղվածության վրա, որ դա պետք է լինի աշխատանքը ու շարունակվում է։ Չէ, իհարկե հաճելի է, որովհետև իմ մասնագիտությունն է, սիրում եմ ես շատ իմ մասնագիտությունը ու սիրով եմ անում, իսկ յուրաքանչյուր գործ, եթե սիրով ես անում, անպայման իր լավ արդյունքը ունենում է։ Դուք ասացիք, որ նաև ներկայիս քաղաքական իրավիճակին է վերաբերվում ձեր մոնոդրաման, ինչքանով պետք է դերասան արվեստագետը ներգրաված լինի սոցիալական հարցերում, ինչքանով պետք է իր վրա բեռ վերցնի, արդյոք պարտավորություն կա արվեստի միջոցով իր տեղացնել իր բողոքը։ Գիտեք ինչ, ես իմ տեսակով ընդհանրապես չեմ մտնում, երբեք չեմ խորանում, քիչ չեմ մտնում քաղաքականության մեջ, որովհետև քաղաքականությունը դա շատ ամեն մարդու բան չի, մանավանդ արվեստագետը կարծում եմ պետքա թաթախված չլինի դրա մեջ լիովին, բայց կան հարցեր, որոնք արդեն չեն քննարկվում որպես քաղաքականություն, կան հարցեր, որոնք ռեալ պրոբլեմ են ժողովրդի համար, այս ազգի համար այսօր, ու դու էլ լինելով ժողովրդի մի մասնիկը, դա զգում ես ու ցավ ես ապրում քո և ժողովրդի համար, այսինքն եթե դու անում ես կատակերգություն երկու ժամանոց, գոնե երկու ժամի մեջ գոնե 10-15 րոպե պետք է նաև անդրադառնաս այդ հարցերին, որ ասելիքը տեղ հասնի, որ ժողովրդի սրտից էլ լինի դա, ես համոզված եմ շատ ու շատ բաներ ես ներկայացման մեջ ժողովրդի սրտից եմ անմիջապես բխում, իրանք կծիծաղեն, որովհետև դա ծիծաղի հումորի տեսքով է մատուցվում, բայց մեջը կա ասելիք ու գաղափար միտք։ Այդ ակրքիր ազատ ժամանակ, եթե գտնեք, գիտեմ, որ շատ բարդ է հիմա ձեզ համար ազատ ժամանակ գտնելը, բայց այդ ժամանակ ինչով եք զբաղվում։ Ազատ ժամանակ, ազատ ժամանակ պատկերացրեք, ինչ որ բանով չեմ զբաղվում, ուղղակի փորձում եմ լինել տանը ընտանիքիս անդամների հետ, որովհետև իրանք էլ շատ ժամանակ նեղանում են ու ռեալ պատճառով, որովհետև մենակ գիշերը մտնել մի քանի ժամ քնել տանը ու դուրս գալ էլ ամբողջ օր օրերով տուն չմտնել, դա մի քիչ չէ ասի արհամարանք, ուղղակի ընտանիքի անդամների հանդեպ նենց վերաբերմում կա, որ իրանք էլ նեղվում են, դե իրանց հարազատն ես, իրանց տղան ես, եղբայրն ես, կամ ուզում են շփվել, դրա համար ազատ ժամանակ փորձում եմ իրանց հետ անցկացնել, որ դա էլ բերեմ որոշակի չափով բալանսի, դրա նեղվածությունն էլ չլինի էլի։ Երկրորդ կեսին գտնելու գաղափարը հաճախ է հյուր գալիս։ Ես գտել եմ իմ երկրորդ կեսին արդեն, հա։ Ես ուրեմն ինֆորմացիա չեմ եղել։ Ահա, չէ, շատերը դեռ ինֆորմացիա չեն, որովհետև ինձ մոտ շատ անսպասելի եղավ ու շատ կարճ ժամանակում դա դասավորվեց, էլի շատ լարված գրաֆիկ ունենալու պատճառով ես դրան ամբողջովին չկարողացա անդրադառնալ, կարևոր մասը արել ենք, այսինքն որ սերը զգացմունքը ամեն ինչը կա, այդ մնացած ձևական բաները մի քիչ կարող է կոպիտ եմ ասում ձևականը, բայց այդ չգիտեմ արարողություն, շուխուր ալմաղալ, դրանք անդրադառնանք նենց մի հատվածում, որ մի քիչ ազատ կլինի գրաֆիկս, հուսանք կլինի այդ ժամանակ։ Հա, կարծում եմ։ Ընտանիքը ձեզ համար, ընտանիքը առաջնայինա ոնց որ յուրաքանչյուր հայ մարդու ու մանավանդ հայ տղամարդու համար ընտանիքը շատ կարևոր է, կան երեք բարձր գաղափարներ՝ ընտանիք, ընկերներ և աշխատանք, բնականաբար ընտանիքը մի թեթև տարանջատվում է, բայց նույն գաղափարի մեջ է մտնում ինձ համար և առաջին տեղում է, կա առաջին ընտանիք, այսինքն ծնողներ և դու նրանց զավակ այդ ընտանիքը, և երկրորդ, որ դու ստեղծում ես արդեն քո ստեղծած ընտանիքը, դա առաջնային, ընկերներ և աշխատանք։ Այդ ակրքիր է, ամեն անգամ բարդություններ, դժվարություններ հաղթահարելիս մի ոգեշնչող միտք գաղափար կամ ինչ-որ մեկը պիտի լինի, ով է ձեզ օգնում։
Iarcă ținăunele, ținăunele-s miște, hima arten voi șat ierca zamanac, băți bavacan vercheres, iar fur gătnumes kesit, avel șat nens astațum vor ira hete skisfum neman hartser. Băți can iarcă naev șat ankerner, voronk et partakanutyun sirov qatarum, aisk inch hasnuma irantsits, ko kohkin linel kes neh paherin, nu chigitem ոգևորել, խրախուսել, աջակցել, չգիտեմ ինչ բառով ասեմ, կան նման ընկերներ, բարքասու, կարծում եմ բոլորն էլ ունեն մի 2-3 լավագույն ընկերների թիմը, որոնք միշտ իր կողքին են եւ նեղ պահերին ասում են օգնության։ Որն է այն գերագույն արժեքը, հանուն որի շատ բաներ կզոհաբերեիք։ Ես շատ բաներ կզոհաբերեի, որ լավանար երկրի վիճակը, ժողովրդի վիճակը, մարդիկ հետ գային, արտագաղթը, այս մեծ տեմպերով արտագաղթը կանգներ, չքան էլ ասցիպակը գծերը չբացեմ, բայց ներկայացման ֆինալային հատվածն էլ արտագաղթին վերաբերում, լավ, մի փակագիծը բացեմ, ես թողնեմ։ Շատ ցավոտ թեմա է ինձ համար, շատ, որովհետև անընդհատ գնալով չի լինում, վերջը հասնում ես նրան, որ մարդ չի մնում, իսկ քո երկրում մարդ չթողնելը արդեն դա ծայրահեղ բան է։ Պետք է անկեղծանամ, որ ինձ համար ամենահուզիչ, որ ամենառիթով կլինի անգամ ընտանիքում, ինչ շրջապատկանի, միայն ինձ ամենամտահոգող հարցերից մեկը դա է։ Հնարավոր է ներկայացում նաև, քանի որ թեմայի հետ կապված է, նաև դուրս գա դասի հանդիսատեսի մեջ Սյուրքի համար։ Ոչ միայն հնարավոր է, արդեն Ռուսաստանից պատվերներ կան, հիմա բանակցությունների մեջ են, իսկ նու ամերիկան էլ զբաղվում են դեռ կոնկրետ չի, արդեն սկսել է, եվրոպական երկրներից դեռ հրավեր չկա, բայց կարծում եմ շատ հնարավոր է, որովհետև ակտուալ է մեր օրերի մասին է, հետաքրքիր է, թեթև է եւ կարևոր ասելիքով նորից ասեմ։ Այս ձեզ մոտ սա առաջին մոնոներկայացումն է ու կարելի ասել ստացվեց, երկրորդը չեք պլանավորում։ Երկրորդը արդեն շատ գաղտնիքներ եմ ձեզ ասում, երկրորդը արդեն գրվում է, սցենարի վրա աշխատում են, երկրորդը կլինի երևի Գարնանը։ Ահա, էլի քաղաքական եւ այլ թեմաներով չի կարա քաղաքականություն չլինի, ես կպայթեմ, եթե քաղաքականություն չլինի, այսինքն բոլոր այն բաները, որոնք ակտուալ են, հա, եւ ժողովրդի կողմից հետաքրքիր, պարտադիր պետք է անդրադարձ լինի, կարող է միտեղ մի քիչ շատ, միտեղ մի քիչ քիչ, բայց անպայման պետք է լինի։ Այ հետաքրքիր է, դուք անքնությամբ եք տարապում, Մուսան գիշերն է գալիս։ Ես ընդհանրապես միշտ ինչքան գրել եմ սցենար, գրել եմ գիշերը։ Պատահում է, որ հումորը տեղ չի հասնի, զգում եք պահերքան։ Հումորը, գիտեք, շատ հետաքրքիր բան է, ու ինչքան խորանում եմ այս ժանրի մեջ, կատակերգական, հա, հումորային, այնքան հասկանում եմ, որ հումորը շատ անսպասելի ու տարօրինակ բան է։ Իհարկե կան կատակներ, կան ինչ-որ մասեր ներկայացման մեջ, որ ասենք 10-ից 10, 100-ից 100 ծիծաղացնում են, ինչ մասա լինի, ինչ տարիքի, ինչ խավի տարբեր, բայց կան նաև հումորներ, միտեղ շատ ուժեղ արձագանք ունենում, մյուստեղ ինչ որ լռություն ասում ես, չեմ հասկանում, չհասկացան, ասում ես լավ հանեմ, ասենք թե այդ արտահայտությունը, ֆրազը ենթադրենք, բայց լավ, ասում ես մինչև հանելը մի հատ էլ փորձեմ, մի հատ էլ հաջորդ ներկայացմանն ես փորձում, նորից պայթում է դահլիճը, չես հասկանում էլի, նայած բարդ է, որպես դերասան ձեր միշտ զարմացրել է հատուկ հանդիսատեսի, հատկապես մանկական ներկայացումների ժամանակ, որ տեսնում ես արձագանքները, մի ներկայացման տեսնում ես լրիվ ուշ արձագանք, մի ներկայացման բացարձակավորված տարբեր։ Այն դեպքում մեր եթերաժամը ցավոք սրտի մոտենում է իր ավարտին, մեր սիրելի լոռեցիներին ինչ կցանկանայիք, ինչ կմաղթեիք ձեր հղում ու ուղերձը։ Մեր սիրելի լոռեցիներին ես ուզում եմ ասել, որ շատ սիրում եմ, շատ ուրախ եմ, որ ձեզ մոտ հյուրընկալելու եմ, հյուրընկալվելու եմ ամսի 8-ին, ցանկանամ ամենալավը իրենց, որպես բարեմաղթանք, ամենալավը, որպեսզի լինեն լավ, ամուր, կայուն, իսկ ինչ վերաբերում է ներկայացմանը, բոլորին սիրով հրավիրում եմ ամսի 8-ին, ու հրավիրել ասելով սխալ չհասկացվի, ձեզ հրավիրում եմ, իսկ իրենց հրավիրում եմ մինչև տոսերը ներկա գտնվելու, վստահ կերպով հավաստիացնում եմ, որ շատ ուրախ ժամանակ, շատ ծաղելի կանցնի այդ երկու ժամը եւ շատ հետաքրքիր միասին։ Մենք դրանով վստահ ենք, եւս մեկ անգամ հիշեցնում ենք, որ նոյեմբերի 8-ին տեղի կունենա Հովհաննես Դավթյանի մոնո ներկայացումը։
դուք երբ եթե ուզում եք վայելել հրաշալի ժամանց եւ վերջապես ձեր կյանքի մեջ մտցնել յուրօրինակ մի քանի ժամ, որը հաստատ հագեցած կանցնի, ապա առաջարկում ենք, որպեսզի դուք եւս ներկա գտնվեք մոնոներկայացմանը, սիրով հրավիրում ենք մենք էլ ձեզ, մաղթում ենք ձեզ իհարկե հաջողություն ձեր մոնոներկայացման մեջ, համոզված եմ, որ Վանաձորի հանդիսատեսը անպայման կծափահարի, վերջում դուք կգնաք հրաշալի զգացողություններով։ Ձեզ մաղթում ենք բարի ճանապարհ, շնորհակալություն եւս մեկ անգամ մեր հրավերը չմերժելու համար, բարեկամներ, դուք էլ շնորհակալ եք մեր ընթացքին։ Բարեկամներ, զրուցում ենք ճանաչված ու սիրված դերասանի հետ, այժմ անդրադառնանք ճանաչված մարդկանց հայտնագործություններին, այ ինչպես Հովհաննեսն ասաց, նրա մոտ մտքերը առաջանում են գիշերը, այդպես արթուն են նույնպես, շատ գաղափարներ հիմնականում, այո, շատ գաղափարներ հիմնականում գիշերն են ծվում, ինչպես ասում են, ու այստեղ հիմա ներկայացնում ենք այնպիսի հայտնագործություններ, որոնք հենց գիշերն են կատարված։ Երազի ժամանակ են տրվել գաղափարը եւ հետարքիր է, թե երազի միջոցով մարդկությանը ինչ հետարքիր գաղափարներ են տրվել։ Ահա, ինչպես ասեմ, որ նաեւ իմ մոտ է եղել, որ ասեմ, հատուկ հայտնագործություն չէ, բայց եղել է մի քանի անթարթ, այսպես կիսարթուն ժամանակ, երբ որ քու ուղեղը կարելի ասել 100-ի վրա աշխատում է հրաշալի մտքեր, որ հետո զարթել եմ, ասեմ, ինչպես կարող էր դա պատահել, բայց փաստորեն լինում է պատահում։ Բայց այդ ժամանակ իսկ է պետք է գրի առնել, որպեսզի դրանք հանկարծ չկորցեն։ Այն պատանի տարիքում, երբ որ սիրարված էի շատ, այդ ժամանակ շատ բարձրացություն էր հենց այլի այդ տեսքով մտքում գիշերը գալիս էր, հետո արթնանում էի, առաջինը գնում էի, հետո արդեն տորմուս, այսպես ասած, որովհետև արդեն արթնացել էի։ Բայց կարդան։ Փաստորեն հիմա հետաքրքիր դեպքերի անդրադառնանք հենց կոնկրետ երազում տեսած մտքերի իրականացված տարբերակներին, դրանցից առաջինը պատկանում է Էլիաս Հովին։ Ուրեմն ինչպես է եղել, որ կարի մեքենայի ասեղն է ստեղծվել, ասեմ, նա, այսինքն Էլիաս Հովը քնած է եղել եւ տեսել է, թե ինչպես են նրա վրա հարձակվում ու նրան տանում նիզակներով զինված մարդիկ։ Այդ նիզակները սրա ծայր էին ու ծայրը նաեւ անցք ուներ։ Հենց այդ մտքով արթնանալուց հետո նա անմիջապես մտածում է, թե ինչպես կարելի է ստեղծել այնպիսի ասեղ, որը կարողանա կարել իրար շորերը, հագուստները, թելերը թեկուս իրար հետ միացնել, եւ այդպիսով ստեղծվեց հենց առաջին կարի մեքենայի ասեղը։ Անանց փրկությունը։ Այո, միանշանակ երազի միջոցով հետևել։ Նաև ոչ կարող պակաս Օլեգ Անտոնովի խորթային ավիակոնստրուկտորին մտահոգում էր Անտե 7-ի փոչի կառուցվածքը, եւ նա հենց կառուցված քուրվագծում է երազում, անմիջապես արթնանալով այն թղթին է հանձնում եւ ստեղծում այդ փոչի հատվածը։ Գաղափարը։ Շաքարային դիաբետով հիվանդ մարդիկ հաստատ շատ-շատ անգամներ հետաքրքրված կլինեն, թե ինչպես եւ որտեղ է ստեղծվել ինսուլինը, որը շատ այդքան կարեւոր է։ Իդեպ Ֆրեդերիկ Բանթինգը, կանադացի այս բժիշկը, մի անգամ արտնացել էր, որպեսզի փորձարկում կատարի, հենց այդ մտքով էր արտնացել, եւ այդ ժամանակ էլ փորձարկման հետևանքով ծնվեց, այսպես ասած, ինսուլին անփոխարինելի դեղամիջոցը։ Ոչ պակաս ատոմի կառուցվածք հետագայում շատ բաների համար օգտակար, փաստորեն Նիլս Բորը իր երազնից մեկում տեսնում էր ատոմի կառուցվածքը, դրա էլեկտրոնները եւ կորիզը նա տեսել էր արեգակնային համակարգի պատտվող մոլորակների տեսքով։ Օտո Լևին, Նոբելյան մրցանակի այս դափնեկիրն էլ կարողացել է երազում տեսնել ոչ այլ ինչ, քան սրտային ազդակների նյարդային փոխանցումը։ Ալբերտ Էյնշտայն մի անգամ նա երազում տեսնում է կովերին նախիր կանգնած էլեկտրական ցանկապատի մոտ։ Ագարակատերը միացրել էր հոսանքը եւ կովերը նույն պահին միաժամանակ ցատկել էին ցանկապատից։ Սակայն հողագործը կանգնած էր դաշտի մյուս ծայրում, պատկերն այլ կերպ էր տեսել։ Կովերը ցատկել էին մեկը մյուսի հետևից, ինչպես ալիք։ Արտանալով Էյնշտայնը սկսել էր մտածել երազի մասին եւ եկել էր այն եզակացության, որ նույն իրադարձությունը կարող է տարբեր երևալ կախված տեսադաշտից ժամանակի եւ տարածության դեֆորմացիայի պատճառով։ Ահա այսպես էլ ծնվեց հարաբերականության տեսությունը, մեզ այդքան հայտնի։ Այո, նաեւ ոչ պակաս հայտնի Դմիտրի Մենդելևի տարերի, քիմիական տարերի պարբերական աղյուսակը, ասեմ ինչպես է ծնվել։ Նա մտածում էր, որ այս աղյուսակը անպայման պիտի լինի, մտքում անընդհատ քննարկում էր ինչպես կարելի է դասավորել, սակայն քանի որ տարերը շատ էին, նա չէր կարողանում տեղավորել այդ տարերը այդքան փոքր աղյուսակի մեջ։ Մի անգամ քնի մեջ նա ճիշտ դասավորվածությամբ տեսավ, թե ինչպես կարելի է տարերը տեղադրել հենց աղյուսակի մեջ։ Արթնացավ, վերցրեց փոքրիկ թղթիկ եւ այդ թղթի վրա արագ-արագ գրառեց բոլոր տարերը իրենց տեղերում։ Պաստոր Ֆրիդրիխ Բուրդախն առավել խրթին երազ է տեսել։ Գերմանացի այս ականավոր ֆիզիոլոգի տեսած երազները բացառապես արյունոտ են բառից բուն իմաստով, քանի որ նրանք նա տեսել էր արյան շրջանառության գաղափարը հենց երազի միջոցով։
իդեպ իկրկին Ֆրիդրիխ, բայց այս անգամ արդեն Կեկուլև, այո, գերմանացի քիմիկոսի երազում օձը կծել էր իր պոչը։ Եթե դուք քիմիայի հետ ոչ մի կապ չունեք, ապա դժվար է պատկերացնել, որ այդ երազը նրան կարող էր բենզինի մոլեկուլի կառուցվածքի պատկերը ներշնչել։ Եվ վերջապես մեզ համար այդքան հարազատ հայկական այբուբենը մեսօր մաշտոցը ես Եղիշեի փաստորեն ստացել է հենց երազում։ Իդեպ ամենաաշխարհում ամենաբարդ այբուբեններից մեկն է մեր, որը ունի ամենաշատ տառը թերևս։ Ոչ ամենաշատը, բայց ամենաբարդերից մեկն է։ Դե նաև ամենաշատը, որը գործածում է 39 տառ։ Բայց Վրաստան օրինակ ունի փոքրատառեր միմիայն։ Այո, դե ռուսական, անգլերեն 25 են, չէ, կան անգլեր, կարծեմ հնդկականը 500 հնչյուններ կան, այսինքն տարբեր կան, հիմա հաստակ, քանի որ ինֆորմացիա չեմ կարող ասել, բայց ինչքան գիտեմ ամենաշատը չի։ Լավ, հիմա ժամանակն է, որպեսզի անդրադառնանք նաև առավոտյան մարզանքի, մարզվենք, որպեսզի դրանից անմիջապես հետո տեսնենք, թե տատիկի դեղատոմս այսօր մեզ ինչ է առաջարկում։ Բարեկամներ, ինչպես եւ խոստացել ենք, այժմ արդեն տատիկի դեղատոմսն է մեր եթերում։ Իդեպ, եթե տանը ձեռքի տակ ունեք չամիչ ու այս պահին միացել եք մեզ, նաև դիտում եք մեզ, ապա խորհուրդ եմ տալիս նաև թուղթ ու գրիչ վերցնել, գրի առնել, թե ինչ ենք առաջարկում մենք, կամ էլ տատիկի դեղատոմսը ինչ է առաջարկում, եւ ասենք, որ չամիչի հետ կապված մի քանի հետաքրքիր դեղատոմսեր ենք հայտնաբերել, պեղել ենք ես ու Էդգար, որոնք շատ օգտակար են մեր օրգանիզմի համար։ Սկսենք դրանից առաջինով, այսպես. Չամիչը պարունակում է այնպիսի մի շերտ, որը կլանում է մեծ քանակի հեղուկի, ինչի շնորհիվ նպաստում է մարսողության լավացմանը։ Այսինքն, եթե մարսողական խնդիրներ ունեք, ապա կարող եք անմիջապես հիմա չամիչ օգտագործել։ Խորհուրդ է տրվում ուտել չամիչը հետևյալ ձևով. Առաջին օրը գերեք չամիչի 40 հատիկ, նախաճաշից կես ժամ առաջ, յուրաքանչյուր հաջորդ օրերին գերեք մեկական հատիկ պակաս։ Երբ քանակը հասնի 1-ի, կրկին ավելացրեք հատիկների քանակը, հասնելով այն մինչև 40-ի։ Նման բուժումն օգտակար է այլոցի դեպքում, շատ հետաքրքիր տարբերակ է։ Իդեպ, բարեկամներ, չամիչը ուրցելով աղիներում նվազեցնում է ախորժակը, ինչը կանխարգելում է գիրությունը, այնպես որ եթե ունեք խնդիրներ կիլոգրամների հետ կապված, ապա ճիշտ ժամանակն է, որպեսզի ձեր սննդակարգի մեջ ներառեք նաև չամիչ։ Փաստորեն նաև հրաշալի է այն տեսողության համար, չգիտե ես, այլ ասում է տեսողությունը, ամրացնում է ոսկորների հյուսվածքը, կանխարգելում է նորագույնությունների առաջացումը, հատկապես հաստ աղիի ուռուցքը, և ամրացնում է սրտամկանը։ Չամիչը շատ օգտակար է նաև վահրագեղձի բնականոն աշխատանքի համար, բարձրացնում է դիմադրողականությունը և ամրացնում նյարդային համակարգը։ Այո, խորհուրդ է տրվում հղի կանանց ու կերակրող մայրերին, շաքարային դիաբետի դեպքում կարելի է ուտել օրվա ընթացքում 5 գրամ չամիչ 3-5 րոպե եփեք 100 միլիգրամ ջրի մեջ, քանի որ այդ դեպքում զգալիորեն կնվազի չամիչի մեջ պարունակող շաքարի պարունակությունը եւ կպահպանի օգտակար նյութերի հիմնական մասը։ Եթե դուք այս պահին ունեք խնդիրներ, օգտագործեք ինչ՝ չամիչ։ Այժմ ժամանց է լավ ավելի գեղեցիկ կազմակերպելու համար օգտակար է կարճամետրաժ անիմացիոն, այո։ Այո, հիմա դիտենք մեծ սիրով։ Տարեկաններ, բացենյակը կամաց-կամաց մոտենում է իր ավարտին, սակայն մեկ ուշագրավ փաստ ևս, այսօր հոկտեմբերի 13-ին աղետների վտանգավորության նվազեցման միջազգային օրն է։ Պայքարի։ Այո, պայքարի դեմ միջազգային օրն է։ Աղետների վտանգավորության նվազեցման միջազգային օրն ամեն տարի նշվում է հոկտեմբերի 13-ին։ Առաջին անգամ այն նշվել է 1989 թվականի սեպտեմբերի 22-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի որոշման համաձայն, որպես աղետների վտանգավորության նվազեցման միջազգային օր։ Աղետների վտանգավորության նվազեցման միջազգային տասնամյակի շրջաններում 1990-99 թվականներին։ Նաև միջինում աղետների հետևանքով մահանում է օրական 184 մարդ, ըստ կանխատեսումների քաղաքաշինության ու մոլորակի կլիմայի փոփոխության հետևանքով տուժածների տիպը գնալով կմեծանա։ Միլիոնավոր կյանքեր կարելի է փրկել, եթե պետություններն ավելի շատ աշխատեն աղետների կանխման և ռիսկի կրճատման համար։ Ահա, այսպիսի շատ կարևոր օր է այսօր։ Այո, մարդ չան ինֆորմացված է, այնքան հեշտ է խուսափել աղետներից, որովհետև միայն 2004 թվականին մոտավորապես 250,000 մարդ է աղետի զոհդարձել, այն դեպքում, երբ 2003-ին 3 անգամ ավելի քիչ է եղել, իսկ 2002-ին 10 անգամ ավելի քիչ է եղել։ Փաստորեն գնալով ավելի շատացել է, և մարդիկ իշխան տեղեկացված են, այնքան հեշտ կլինի խուսափել աղետներից։ Բայց այսօր նաև անդրադառնանք երկու հայտնի մարդկանցներին, այսօր են ծնվել Լևոն Անանյանը, Հայաստանի գրողների միության երկարամյա ղեկավարն է եղել։ Այո, նաև Մարգարիտ Թետչերը, Երկաթյա Լեդին։ Այո,
Իդեպ ես եւ Էդգարը ուզում ենք շնորհավորել բոլոր նրանց, ովքեր հենց այսօր նշում են իրենց ընդյան հերթական տարեդարձում, ախտում ենք ձեզ սեր, երջանկություն, խաղաղություն, լինեք միշտ առողջ, երջանիկ ու թող աչքերի մեջ միմիայն զուբիտ ու փայլ լինի։ Այո, նաև շնորհավորում ենք այն բոլոր հայրիկներին, պապիկներին, մայրիկներին, որ այսօր հարստացան մի փոքրիկ գեղեցիկ բալիկով։ Համաձայնեմ, նաև բոլոր նրանց երջանկություն ենք նշելու հնարություն չունեն, բայց ուրիշներն են նշում նրանց, իսկապես։ Իդեպ ուզում եմ նաև շնորհավորենք բոլոր նրանց, ովքեր այսօր ոչ միայն ընդյան տարեդարձ են նշում, այլև որևէ կարևոր իրադարձություն, իրենց տանուկուց է նշանադրությունը, կամ չգիտեմ, մի այլ կնունք է, բանակի քեֆի 25-ամյակը, այո Էդգար, կամ ինչ-որ նարդում հաղթանակ տանելու երկու ամսիակ, այսպիսի իրադարձություններ կան մեր կյանքում, մենք չենք կարող ակի դրանց կողքով անտարբեր անցնել։ Բարեկամներ, ևս մեկ անգամ շնորհակալություն, որ հետևում էիք մեր ընթացքին, ձեզ համար սիրով էինք աշխատում, դուք շարունակեք հետևել իհարկե Ֆորտունայի եթերային ընթացքին, իսկ մենք այսքանով ձեզ ասում ենք հաջողություն, հաջողություն, մնացեք բարյավ։